Ահա թե ինչպես կործանեցին Արցախը, սեղմեք լայք։ Ռոբերտ Քոչարյանն անխնա կործանեց Արցախը։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հետևողականորեն կործանեց Արցախը։ Դեռևս 1997 թվականին զբաղեցնելով վարչապետի պաշտոնը, հետևողական կերպով վիժեցրեց այն համաձայնեցված տարբերակը, համաձայն որի Հայաստանը առանց որևէ կրակոցի և կորուստների ստանում էր նախկին ԼՂ-ի մի շրջանը։ Դրա հետ մեկտեղ նաև Լաչինի շրջանը, իսկ Քարվաճառը անորոշ ժամանակով անցնում էր հայկական կողմի տիրապետության տակ։ Պլանը հաջող կերպով ձախողելուց հետո ավելի քան 23 տարի ոչ պատերազմ, ոչ խաղաղություն տարիներին զոհվել են մեր հազարավոր եղբայրները։ Հայաստանը կրել է ահռելի ֆինանսական կորուստներ։ Հետո արդեն 98 թվականին Ռոբերտ Քոչարյանը ընտրությունների արդյունքները շուռ տվեց։ Նախագահ ընտրված Կարեն Դեմերճյանը զրկվեց նախագահի պաշտոնը զբաղեցնելու օրինական իրավունքից։ Ալիևի և Ռուսաստանի հետ Կարեն Դեմիրճյանի ունեցած լավ հարաբերությունները կրկին խաղաղության պայմանագիր էին ապահովելու Հայաստանի համար շատ շահավետ պայմաններով։ Արցախի ապագան կործանած ավելի հմուտ մարդ դեռ չի եղել։ Ռոբերտ Քոչարյանը իր ողջ գործունեությամբ ուղղակի թաղեց Արցախը և նրա լուսավոր ապագան։ Նյութի աղբյուրը armblog.info.ru Դավաճանության փաստեր ունեք, ներկայացրեք դատարան, ինչու եք դուրս գալիս փողոց։ Հայկ Սուքյասյան, Yerevan.info.ru-ն գրում է։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է քաղաքագետ Հայկ Սուքյասյանը։ Պարոն Սուքյասյան, խորհրդարանական ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը նոյեմբերի 9-10-ին հանրահավաք երթ է նախատեսում, որի նպատակը, ինչպես իրենք են ասում, ցանկացած դավաճանական գործողության կասեցումն է։ Կարծում եք, նպատակն իսկապես դա է ու կհաջողվի ընդդիմությանը մարդկանց համախմբել իրենց շուրջը։ Եթե Հայաստանի Հանրապետությունում բողոք անհամաձայնություն հայտնեք, դուք հայտնեն Հայաստանի և հայ ժողովրդի կյանքը, կողոպուտի հետ կապ չունեցող անձինք, ես կհավատամ այդ բողոքի արդարացյանը, եթե պետք լինի, նաև կպաշտպանեմ, բայց քանի որ այսօր արդարությունից խոսում է դրա հետ որևէ կապ չունեցող, պետության անվտանգությունն ու բարեկեցությունը մսխած, ժողովրդի ու պետության ունեցվածքը մսխած ինչ որ խմբակ, պարզ է, որ այդ խմբակի ձևակերպումները, որոնք հնարել են իրենք կամ դրսից գրել տվել են իրենց ձեռքը, անկեղծ չեն։ Նրանց նպատակը պետությունն անկայուն ու անհանգիստ վիճակում պահելն է, պետության փլուզումը։ Եթե անալոգիայով նայենք, մեկ տարի առաջ նրանց աստեղային ժամներ ու նրանք չկարողացան դա ամբողջովին օգտագործել, որովհետև հայ ժողովուրդն այս ուժին լավ գիտի ու ենթադրում եմ, իրենք իրենց հայտարարած մոբիլիզացիային չեն հասնելու։ Նկատի ունեք, որ ընդդիմության նպատակը իրենց բնորոշմամբ դավաճանական քայլի կասեցումը չէ։ Հայաստանի Հանրապետությունում կա քրեական օրենսգիրք, որի շրջանակներում էլ իրենք պետք է ձևակերպեն, որն է դավաճանությունը։ Բացի այս, կարծում եմ, որ իրենք պետք է այս իշխանության առողջության համար մոմ վառեն, քանի որ իրենց անվտանգ երաշխավորը հենց այս իշխանությունն է։ Հայ ժողովուրդը շատ լավ տեսել ու հիշում է, թե իր գլխին ինչ են բերել այս ուժերը, ու եթե չլիներ այս իշխանությունը, Հայաստանի կողոպտված անցյալի համար պատասխան կտային։ Դավաճանությունից խոսում են մարդիկ, որոնց ճակատին կարելի է հազար հատ դավաճանության խարան նկարել։ Թող քրեական օրենսգրքով գործող իշխանությունը դավաճանության համար դատի տան։ Տան դատի, իրենք շատ բաների մասին են խոսում, ես գիտեք, են գիտենք։ Գիտեք, գնացեք դիմեք դատարան, ինչու եք դուրս գալիս փողոց, եթե դավաճանության փաստեր ունեք, ներկայացրեք դատարան, ժողովուրդն էլ իմանա իրականում դավաճանություն եղել է, թե չի եղել, եթե չեն դիմում, ուրեմն սուտ են խոսում, թող հեքիաթներ չպատմեն։ Դե նշում են, որ այս դատական համակարգը, որը ենթարկվում է գործող իշխանությանը, չի կարող անաչառ քննարկել այդ փաստերը։ Այս դատական համակարգը ակնհայտ է, որ գործող իշխանությանը չի ենթարկվում, հնարավոր է, որ ինչ-որ առանձին դեպքեր լինեն, բայց ակնհայտ է, որ դատական համակարգը մի զգալի հատված թելերով կապված է իրենց։ Այդ դատավորները Հայաստանի կողոպտված անցյալը կերտածների հորեղբոր տղաներն են, աղբերներն ու սիրուհիներն են, թող գնան դիմեն իրենց ստեղծած դատարաններին։ Ստացվում է, որ իրենց ժամանակ ապահովվել է Մխիթարգոշ հիմակարտակով իրականացվող արդարադատություն, իսկ հիմա այդ շատ վատ վիճակում է, թող հեքիաթներ չպատմեն։ Պարոն Սուքյասյան, եթե դատական համակարգն այսօր այն վիճակում է, որը նկարագրեցիք, եթե այդ մարդիկ, ինչպես ասում եք, կողոպտել ու թալանել են Հայաստանը, ինչու գործող իշխանությունը չի վերափոխում դատական համակարգը, որի վերջո հանրությանը պարզ դառնա, այդ մարդիկ իսկապես թալանել են երկիրը, թե դրանք ընդհանրը խոսակցություններ են։ Չեմ կարող ասել, երևի ինչ-որ մեթոդ են ընտրել ու դրանով որոշել, որ 40 տարի Հայաստանում պետք է օրենսդրական բարեփոխումներ իրականացնեն, վերջում էլ պարզվի չի բարեփոխվել։ Սա արդեն իշխանության անհետևողականությունն է, գուցե նաև ընտրած քաղաքականությունը, ինչի համար էլ Հայաստանի կողոպտված անցյալի ներկայացուցիչները լավագույնս ակտիվացել են։ Ինչպես է գնահատում խորհրդարանական
ընդդիմության աշխատանքները արդյոք երկու խմբակցությունը նույն օրակարգով են շարժվում։ Խորհրդարանում ընդդիմություն գոյություն ունի։ Ընդդիմությունը դուք եք, ես եմ ու ցանկացած արժանապատիվ ու ողջամիտ հայ մարդ։ Խորհրդարանում խցկված ուժերը կապ չունեն ընդդիմության հետ, թող իրենց չվերագրեն այդ անվանումը։ Այո, նրանք աշխատում են սինքրոն, նրանց օրակարգը նույնն է, որը հավանաբար ունի արտաքին թելադրանք։ Նրանք կատարում են ֆունկցիա այն է, պետությունը պահել անկայուն վիճակում։ Նրանց նպատակը միութենական պետությունն է, որի մասին հայտարարում էր իրենց ցուցակով խորհրդարան անցած 2 մետրանոց բոյ ունեցող իրավաբանը։ Նրանց նպատակը դա է, նրանք ուրիշ օրակարգ չունեն։ Եթե իրենց նպատակը Հայաստանի Արցախի փրկությունն էր, թող փրկեին։ Հայաստանը ժամանակին հաղթել էր, հաղթական դիրքում կանգնած էր, թող փրկեին, հիմա ումից են եկել փրկում։ Ենթադրում եմ, որպեսզի հայ ժողովուրդը փրկվի, իրենք պետք է չլինեն, Հայաստանը պետք է փրկել իրենցից։ Սա իհարկե որևէ կերպ չի արդարացնում գործող իշխանության առանձին դեպքերում անգործությունը։ Ձեր մատնանշած պատգամավորը Արամ Վարդևանյանն է, ում նկատի ունեք։ Ոչ, նա այդքան ոյ չունի, ուրիշ իրավաբան կա փորձ է գտնել, թե նրանց մեջ ով 2 մետրանոց բոյ ունի։ Պարոն Սուկյասյան, այնուամենայնիվ, եթե նոյեմբերի 9-ին նոր փաստաթուղթ ստորագրվի, ըստ ձեզ ինչ բովանդակություն եւ ազդեցություն կունենա այն ներքաղաքական կյանքում։ Եթեով հնարավոր չէ ոչինչ կառուցել, բայց նրանք հիմիկվանից հրահրում են ըմբոստություն, անհնազանդություն, որոշել են, որ 1 տարի հետո ջրհեղեղը լինելու, հիմիկվանից պատրաստվում են դրան, ինչն անհետեթություն է։ Կա իշխանություն, որը հայտարարել է, որ նման բան չկա, մեզ մնում է սպասել իշխանության գործողություններին։ Կստորագրի, հետո կհասկանանք, ինչ է ստորագրել, դա բխում է Հայաստանի շահերից, թե ոչ, կար այլ տարբերակ։ Սրանց հնարավոր կլինի պատասխանել հետո, հիմա այս մասին խոսել ինքնանպատակ է։ Կայքը նաև գրում է. Այո, մենք մի շարք դեպքեր ունեցել ենք։ Փող ոստիկանապետը ադրբեջանցիների կողմից Սյունիքում հայկական մեքենաներ կանգնեցնելու մասին։ Սյունիքում ոստիկաններն իրականացնում են մի շարք գործառույթներ, անվտանգությունն են ապահովում, ուղեկցում են իրականացնում։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում ասաց փող ոստիկանապետ Արա Ֆիդանյանը։ Ոչ միայն ճանապարհի այդ հատվածում, այլ առհասարակ ունենք խնդիր կապված ոստիկանության ծառայողների թվաքանակի հետ։ Այդուհանդերձ կարողանում ենք այլ ծառայությունների ուժերով աշխատանքները կազմակերպել։ Եվ մինչ օրս որևէ էական խնդիր չենք ունեցել։ Ուղեկցումներն իրականացվում են նաև Տաթևի ճանապարհով, ասաց նա։ Անդրադառնալով այն բողոքներին, որ ադրբեջանցիները Հայաստանի Հանրապետության տարածքում կանգնեցնում են հայկական մեքենաները, Ֆիդանյանն ասաց, որ այո, նման դեպքեր գրանցվել են։ Տվյալ հատվածում կանոնակարգումը պետք է իրականացվի միջազգային փաստաթղթերի հիման վրա։ Այսինքն, այն հատվածը, որը ոստիկանության գործառույթից դուրս է գտնվում, դա պետք է կանոնակարգվի միջազգային փաստաթղթերի հիման վրա։ Այսինքն, ճանապարհի այն հատվածը, որը Հայաստանի Հանրապետության տարածքում չի դիտարկվում, եւ եթե այդտեղ որոշակի դեպք է տեղի ունենում, պայմանավորվածություն կա, որ ճանապարհային պատահարների դեպքում ոստիկանությունն է զբաղվում այդ հատվածում։ Եվ այո, մենք մի շարք դեպքեր ունեցել ենք եւ մեր ոստիկանությունն այնտեղ իրականացրել է համապատասխան միջոցառումներ, նշեց Ֆիդանյանը։ Slim AM-ը գրում է. Ռուս խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում մեծ եւ տհաճ անակնկալ էին Էրդողանի համար, Սատանովսկի։ Ռուս հայտնի քաղաքագետ Եվգենի Սատանովսկին Region Monitor լրատվամիջոցի հետ զրույցում անդրադարձել է Ղրիմի հարցում Թուրքիայի քաղաքականությանը, Սիրիայում նոր ռազմական գործողության հավանականությանը, ինչպես նաեւ 44-օրյա պատերազմից հետո Հարավային Կովկասում ստեղծված իրավիճակին, փոխանցում է Էրմենի Հաբերը։ Մասնագետների շրջանում հիմնականում առկա է 2 կարծիք 44-օրյա պատերազմից հետո Թուրքիայի ձեռքբերումների վերաբերյալ։ Առաջինն այն է, որ Թուրքիան մեծացրել է իր ազդեցությունը Հարավային Կովկասում, մասնավորապես Ադրբեջանում, եւ Անկարան այդ առումով դարձել է տարածաշրջանի հիմնական խաղացողներից մեկը։ Մասնագետների մյուս մասը կարծում է, որ չնայած տեղի ունեցած փոփոխություններին, Թուրքիայի դերակատարումը տարածաշրջանում սահմանափակվել է, եւ սահմանափակող գործոնը Ռուսաստանի Դաշնությունն է։ Կարող ենք ասել, որ Թուրքիան ռեգիոնում հասավ իր բոլոր նպատակներին Արցախյան 44-օրյա պատերազմի ավարտից հետո։ Բոլորովին ոչ։ Թուրքիայի նպատակն է լիովին վերահսկողություն սահմանել Ադրբեջանում տիրող իրավիճակի եւ զարգացումների վրա։ Այժմ Թուրքիայի նպատակն է նաեւ վերահսկողություն սահմանել Հայաստանի տարածքի նկատմամբ, նվազագույնը տնտեսական առումով։ Սա շատ բարդ խնդիր է, բայց այնուամենայնիվ Թուրքիան ունի նման նկարտում եւ Անկարան մշակում է համապատասխան ծրագրեր այդ առումով, հիմնվելով Բալկանների փորձի վրա։ Թուրքիան այժմ վերականգնում է Բարձր դուռը Օսմանյան կայսրության կառավարություն, այդ թվում հետխորհրդային տարածաշրջանում առաջին հերթին թուրքախոս երկրներում, եւ պետք է ասել, որ որոշակի քայլեր Թուրքիան անում է այդ գծով։ Կարելի է արդյոք համարել, որ Թուրքիան ստացավ այն ամենը, ինչ ցանկանում էր։ Իհարկե ոչ, պատահական չէ, որ համացանցի թուրքական տիրույթում թուրք օկտատերերի շրջանում նկատվում էին քննադատություններ Էրդողանի հասցեին, նրանք
նրանք համարում էին, որ Էրդողանի խաղից շահեց Պուտինը, քանի որ ռուսական խաղաղապահ առաքելությունը Լեռնային Ղարաբաղում մեծ եւ տհաճանակ ընկալ էր Թուրքիայի նախագահի համար։ Հետագայում արդեն կտեսնենք, թե ինչպես են թուրքերը աշխատելու ադրբեջանցիների հետ։ Թուրքիայի նոր քաղաքականության մեջ Շուշիի դեկլարացիան ավելի կարևոր գործոն է, քան թե Ղարաբաղյան երկրորդ պատերազմի արդյունքները։ Էրմենի Հաբերը գրում է, Էրդողանը կրկին խոսել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը G20 գագաթնաժողովից հետո ասուլիս է տվել, որի ընթացքում անդրադարձել է Հայաստանին, պատասխանելով լրագրողի հարցին, թե արդյոք ԱՄՆ նախագահի հետ քննարկել է հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը։ Էրդողանն ընդգծել է, որ Թուրքիան անընդհատ աշխատում է այն հարցի շուրջ, որ այս տարածաշրջանում տեղին կլինի 6-ի հարթակի ստեղծումը, հիշեցնելով, որ Թուրքիայի կողմից առաջարկվող կառույցում պետք է ընդգրկված լինի Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Իրանը, Հայաստանը եւ Վրաստանը։ Էրդողանը պնդել է, որ նման քայլ անելու դեպքում տարածաշրջանում խաղաղություն կհաստատվի։ Ըստ Թուրքիայի նախագահի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Հայաստանին տարածաշրջանային խաղաղությանը վերաբերող առաջարկ է արել։ Էրդողանը խոսել է նաև առաջարկված հարթակի վերաբերյալ Վրաստանի դիրքորոշման մասին, նշելով, որ վրացական կողմը մի քիչ բացասաբար է մոտենում հարցին, բայց եթե բոլորի մոտ դրական մթնոլորտ լինի, իսկապես հնարավոր է ստեղծել նման մի հարթակ։ Հենց այս հարթակը ձևավորվի, տարածաշրջանը շատ արագ խաղաղության ավազանի կվերածվի, եւ Թուրքիան էլ այս հարցում Հայաստանի հետ հարաբերությունները շատ ավելի պարզ ու բաց առաջ կբերի։ Բայց իհարկե Վրաստան-Ռուսաստան հարաբերությունները փոփոխելը, նկատի ունեմ դրական առումով, կհեշտացնի մեր գործը, հավելել է Էրդողանը։